Այսօր Քանաքեռի Սուրբ Աստվածածին եկեղեցում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հոգևոր առաջնորդ Տեր Մովսես վարդապետ Սարգսյանը Արցախյան պատերազմում ընկած զինվորների հոգեհանգստյան կարգ կատարեց։ Արարողությանը ներկա են Հայաստանի Հանրապետության զինված ուժերի խաղաղապահ ուժերի բրիգադը, խաղաղապահների հարազատները, ընկերները։ Հոգևոր հայրերը աղոթեցին նահատակված զինվորների հոգիների խաղաղության համար։ Դավիթ Սարգսյան Հայրապետյանը, որպես գնդերեց, հենց այս զորամասում է անցկացնում իր հոգևոր ծառայությունը։ Նահատակված զինվորներից շատերին է մոտիկից ճանաչում, բոլորին ափսոսանքով է հիշում։ Կորուստի հոգեբանություն չկա, մենք ոչ մեկի չենք կորցրել։ Մենք բոլորին ուղարկել ենք Աստծո մոտ, մենք զոհեր չունենք, մեր մոտ նահատակներ են։ Այն զինվորներն են, ովքեր մեր բանակից միացել են այսօր տիրոջ հեշտակների բանակին։ Տրամաբանականը յուրաքանչյուր մարդ վախի իր աստիճանն ունի, չափանիշը, բայց որ ասեմ ծառայության վրա դա ազդում է բացարձակ, բոլորն են շարունակում են իրենց ծառայությունը շարունակել, կատարել իրենց խնդիրները։ Այնուհետև Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի պետական թատրոնի շենքում տեղի ունեցավ պարգևատրման արարողություն։ Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրով հայրենիքի պաշտպանության գործում ներդրած ավանդի մարտական գործողությունների ընթացքում ցուցաբերած խիզախության և անմնացորդ նվիրումի համար զինվորները հետմահու պարգևատրվեցին մարտական ծառայության մեդալով։ Մեդալը զինվորների հարազատներին հանձնեց Հայաստանի Հանրապետության զինված ուժերի խաղաղապահ ուժերի բրիգադի հրամանատար գեներալ-մայոր Արտակ Տոնոյանը։ Պատերազմի ժամանակ խաղաղապահները եղել են Արցախի տարբեր շրջաններում։ Ծանր, բայց ապրեցնող է կորստի վիշտը, ասում են զոհված խաղաղապահների մտերիմները։ Ամուսինը զոհվել է հոկտեմբերի 10-ին Հադրութում, թեժ մարտերի ժամանակ։ Այն ուժը, որ թողել են իրենք իրենցից հետո, պետք է մեզ թե վեր տա ապրելու, քանի որ մենք դեռ ունենք սերունդներ կրթելու։ Ինձ պահողը հիմնականում բալիկներս են։ Բալիկներն էլ են գիտակցում, բայց դե փորձում ենք ապրել։ Եթե սա կարելի համարել ապրել, փորձում ենք ապրել։ Ամուսնուս ընդամենը մեկ բառով կարող եմ ներկայացնել, չափից շատ հայրենասեր։ Շարունակությունը երկու որդիներն են, որին պետք է պահեմ իր և իմ երազած ցանկություններով։ Հայրիկս միշտ ասում էր, պետք է բանակ գնանք, թե չէ վաղքո տղաներ են մեծանալու, ու ես ինքն նոր եմ հասկանում։ Հայրիկս ուզում էր, որ երկուսով ծրագրավորող դառնանք, բայց նա զոհվեց, բայց մենք նրա ասածը կանենք։ Հուշ ցերեկույթի ընթացքում ելույթ ունեցավ խաղաղապահ բրիգադի նվագախումբը, կարճ ելույթներով հանդես եկան գործող և պահեստազորի սպաներ։ Սոնա Խաչատրյան, Հարություն Տոլանյան, եկեղեցական կյանք։